Edgar Karapetyan, business portatu, Galaxy ընկերությունների խմբի ստրատեգիա եւ ինովացիաների գործող տնօրեն։ Ինչ որքանով է կարևոր Zoom, WhatsApp, Conference եւ WhatsApp նախագծի արկայությունը մեր իրականության մեջ։ Նման նախագծեր Հայաստանում շատ պետք է իրականում լինեն, քան կան, եւ այս նախագծերը հնարավորություն են տալիս երիտասարդությանը ներգրավել բիզնեսի ոլորտ եւ տեխնոլոգիաների ինովացիաների կիրառման առավել արդյունավետ օգտագործամիջոցով բիզնեսին թույլ տալ նաեւ հնարավորություն ունենալ, որպեսզի ներգրավեն երիտասարդներին եւ երիտասարդացնեն իրենց կապային պոտենցիալը։ Galaxy Group-ի համար ներդրում որպես մեծ խոշոր ինչ նշանակություն ունի, ինչ է կարգականում դուք այս Առաջին հերթին մենք արդյունքում ենք, որ երիտասարդությունը առավել ակտիվ կներգրավի բիզնեսի զարգացման գործընթացի մեջ, առավել նոր մտքերով, նոր նախագծերով կփորձի ներգրավել ներդրումներ, եւ մենք էլ որպես ընկերություն փորձենք աջակցել երիտասարդներին իրենց նախագծերի եւ իդեաների իրագործման համար։ Հայոց սպիքերներից մեկը դուք եք լինել, նա այստեղ նորություն եք ներկայացնել ՀՏ ոլորտի երիտասարդներին։ Ես ներկայացնելու եմ ընդհանուր թվայնացման օրակարգը այսօր, այսինքն ինքը բացման ելույթը եւ ամբողջականացնելու է ամբողջ թվային օրակարգը, որը որ արկա է ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում, եւ հիմնական ուղղություններով ներկայացնում թե որ գործոններ են, որոնք որ այսօր նպաստում են թվային օրակարգի զարգացման ամբողջ աշխարհում։ Հայաստանի ներդրումային պոտենցիալը հնարավոր է էականորեն մեծացնել, եթե մենք կարողանանք թվային օրակարգը ներբերել դեպի Հայաստան, եւ բիզնեսը, եւ պետական համակարգը լինեն առավել թվային, առավել սպառողների կարիքների համար ուղղված։ Այսինքն բարելավման տեղ ունենք, եթե կարողանանք ճիշտ օգտագործել ֆինանսման եւ IT տեխնոլոգիաների ժամանակակից հնարավորությունները։ Այդ Galaxy-ի ընկերությունների խումբը ժամանակաժամանակ հետևում է բիզնես ոլորտում նոր գաղափարների եւ նոր պրոյեկտների առաջացմանը եւ մեծ աջակցություն այն պրոյեկտներին, որոնք որ ունեն առնչություն մեր գործունեության հետ եւ մեծ պոտենցիալ ունեն Հայաստանում բիզնեսի զարգացման համար։ Մենք էլ ենք նայելու երիտասարդ կադրերին, մենք էլ ենք փորձելու նրանց աջակցել եւ ներդրումներ ինչու ոչ նաեւ կատարել այնպիսի ձեռներում, որոնք որ մեր կարծիքով արժանահավատ են եւ արժանի։